Բարև եղբայր։ Հասանք, պարոն Խուդացյան, ասեք, դե ուր ենք եկել։ Քաջարան ագարակ։ Րոպե, լավ չկպավ սենց։ Քաջարան ագարակ 32 կիլոմետրանոց հատվածում ենք։ Տեսանք ճանապարհի մեջ մեծ տեմպով շինարարություն է գնում։ Պարոն վարչապետ, սա փաստացի այսօր Հայաստանի ամենամեծ շինարարական օբյեկտն է։ Վերջին մի շաբաթվա ընթացքում միջին օրը աշխատել է այստեղ 560 մարդ եւ ավելի քան 210 միավոր տեխնիկա։ Մենք մի աշխատանքային օրվա ընթացքում այստեղ 60 միլիոն դրամի Քաջարան հատված է, չէ՞։ Այո, ինքը մի օրվա ընթացքում մենք 60 միլիոն դրամի կատարողական ենք ունենում այստեղ։ 32 կիլոմետրանոց հատվածի մասն է խոսքը, որում նախատեսված են երկու թունելներ։ Մենք հիմա կմոտենանք առաջին թունելին, որտեղ փորման աշխատանքները արդեն ավարտված են։ Վաու։ Հա, թունելը ցույց տու, թունելը, թունելը ցույց տու։ Թունելը ցույց։ Քանի մետր են փորում։ 9, 12, նայած քանի հերթափոխով են աշխատում։ Էս ինչ լավ գործ է։ Էս ինչ լավ գործ է։ Էս հա ու սենց մինչև Քաջարան քանի թունել ենք ունենալու։ Երկու թունել 15 կամուրջ։ 15 կամուրջ։ 14 կամուրջի վրա այս պահին աշխատանքներ իրականացվում են։ Բարև ձեզ, ժողովուրդ։ Hello։ Hello, բարև ձեզ։ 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 6-ից 9 կախված հերթափոխից։ Բարև ձեզ։ Վերջի թունելի վրա օրական 9 մետրի հասել է, չէ՞։ Բարև։ Էս ինչ լավ գործ եք անում։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Հա։ Շատ տպավորիչ է, օրական 9 մետր։ Հələ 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 տուր, հələ տուր ես։ Հələ տուր, էլի ասենք։ Սենց նայեք, ժողովուրդ, էս պատկերացրեք սենց, էս ինչա կատարվում, էլի։ Էս ինչա կատարվում ստեղ։ Ու սենց երկու թունել 14, այսինքն սենց Մեղրիից գալու ենք ու կներեք արտահայտության։